Աստված հավատարիմ է։ Դեյվիդ Վիլգերսոն։ Օր հոկտեմբերի 15։ Կենաց աղբյուրը։ Ես տեսել եմ մարդկանց, որոնց հոգին հզոր կերպով գործածել է, բայց հետագայում Աստված նրանց մի կողմ է դրել, կարծես ասելով. «Ցավում եմ որդիս, սիրում եմ քեզ, ներում եմ քեզ, և իմ ողորմությունը կլինի քեզ վրա, բայց այլևս չեմ կարող գործածել քեզ»։ Ինձ համար սա ամենասարսափելի բաներից մեկն է, որ կարող է պատահել, սակայն դա պատահեց Իսրայելի Սավուղ թագավորի հետ։ Սամուելն ասաց Սավուղին. «Դու հիմարություն արիր, չպահեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել է։ Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչև հավիտյան կհաստատեր, բայց հիմա քո թագավորությունը հաստատ չի լինելու»։ Առաջին Թագավորաց 13-րդ գլուխ 13-14 խոսքեր։ Ինչ տխուր խոսքեր են։ Աստված ասաց թագավորին. «Սավուղ, դու կարող էիր ամբողջ կյանքում ունենալ իմ օրհնությունը, ես մեծ ծրագրեր ունեի քեզ համար, բայց դու չհաղթահարեցիր քո մեղքը, դու դառնացար և կարծրացար»։ Այդ պահից սկսած Սավուղն այլևս ոչ մի օգուտ չէր բերում թագավորությանը։ Երբ մենք շարունակում ենք մեղքի մեջ մնալ, այն հենց այդպիսի հետևանք է ունենում. մենք դառնում ենք լիովին անպտուղ և անպիտան։ Առակաց գրքում կարդում ենք, որ Աստծո երկյուղը կենաց աղբյուր է, 14-րդ գլուխ 27-րդ խոսք։ Նույն խոսքում մենք կարդում ենք, որ այս երկյուղը օգնում է մեզ խուսափել մահվան որոգայթներից։ Առակաց գրքի 3-րդ գլխում 7-րդ խոսքը մեզ ասում է. «Վախեցեք Տիրոջից և հեռացեք չարից»։ Իսկ Եբրայեցիներին ուղղված թղթի 12-րդ գլխում 28-րդ խոսքը մեզ հրահանգում է պաշտել Աստծուն հաճությամբ, ահով և երկյուղածությամբ։ Նրանք, ովքեր ցանկանում են քայլել Աստծո երկյուղով, շուտով կհասնեն Աստծո մեզ համար արված խոստումների և դրույթների լիակատար հայտնությանը։ Հնարավոր է, որ Աստված հենց այս պահին զբաղվում է քո մեղքով։ Նա իր հանդիմանության նետերն է արձակել քո սրտի մեջ և դու մեղավոր ես զգում քեզ։ Մի մատնվիր խուճապի, սա Աստծո պարգևն է։ Նա իր աստվածային զորությունն է դնում քո մեջ և սովորեցնում է քեզ ասելով. «Միայն իմ սուրբ երկյուղով դու ետ կդառնաս քո մեղքից»։